Հունիսի 13-ից Արաբական Միացյալ Էմիրություններում ոչ բնակության նպատակով գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում ոչ բնակության նպատակով գտնվող Արաբական Միացյալ Էմիրությունների քաղաքացիները կարող են անարգել երթևեկել իրենց ազգային վարորդական վկայականներով։ Իսկ բնակության նպատակով գտնվելու դեպքում վարորդական վկայականի փոխանակման համար դիմող անձինք ազատվում են այդ գործընթացի շրջանակում նախատեսված տեսական և գործնական քննություններ հանձնելու պարտավորությունից։ Երկու երկրների վարորդական վկայականները փոխադարձաբար ճանաչվում են առանց լրացուցիչ ընթացակարգերի, չվերահաստատելով դրանց վավերականությունը։ Հիշեցնենք, հուշագիրը ստորագրվել էր 2025 թվականի սեպտեմբերի 30-ին ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանի և Էմիրությունների փոխվարչապետ, ներքին գործերի նախարար գեներալ-լեյտենանտ շեյխ Սեյֆ բին Զայեդ Ալ Նահյանի միջև։ Այս նախաձեռնությունը ևս մեկ անգամ հավաստում է վերջին տարիներին դինամիկ զարգացող Հայաստանի Հանրապետություն – Արաբական Միացյալ Էմիրություններ համագործակցությունը, նաև քաղաքացիների առօրյա կյանքը հեշտացնող հնարավորություններ է ապահովում։